Բարի երեկո, հարգելի հեռուստադիտող։ Գլխավոր շտաբի պետի դեմ իշխանությունների սանձազերծած գործընթացը որևէ կերպ չի հանգուցալուծվում։ Խնդիրը միաժամանակ և իրավական, և քաղաքական հարթության մեջ է։ Եթե հաշվի առնենք արտահերտ ընտրությունների գնալու համատարած ցանկությունը, այդ թվում իշխանությունների, կարող ենք ասել, որ վարչապետի հրաժարականի շուրջ առկա է կոնսենսուս։ Պարզապես մինչև այդ պետք է լուծել գլխավոր շտաբի պետի հարցը, այդ թե ինչպես, այստեղ է արդեն հիմնական տարաձայնությունը։ Իշխանության քաղաքական կամքը Օնիկ Գասպարյանից ազատվելու վերաբերյալ կարող է ռեալիզացվել միայն նախագահ Արմեն Սարգսյանի քաղաքական օժանդակությամբ, ինչը սակայն ըստ ընդդիմադիների և նաև իրավաբանների հակասահմանադրական է։ Առավել մանրամասն առաջիկա օրերի ընթացքում։ Եթերում Իմպուլսն է, ես Վաչիկ Գրիգորյանն եմ։ Աղավարում կզրուցենք Փաստաբանների պալատի նախագահ Արա Զորաբյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Զորաբյան, շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար։ Պարոն Զորաբյան, փաստորեն դուք պահանջում եք, որպեսի հանրապետության նախագահը վարչապետի ներկայացրած հրամանագրի վերաբերյալ դիմի սահմանադրական դատարան։ Միևնույն ժամանակ մենք գիտենք, որ այս վեճի շրջանակներում Արմեն Սարգսյանը արդեն իսկ դիմել է սահմանադրական դատարան զինվորական ծառայության և զինծառայողի կարգավիճակի մասին օրենքի առնչությամբ։ Արդյոք այսպիսով չի տրվի հարցի պատասխանը, թե վարչապետի ներկայացրած հրամանագիրը սահմանադրական է, թե հակասահմանադրական։ Բարև ձեզ, շնորհակալ եմ հրավերի համար։ Նախ, չկա հավաստի տվյալ, որ նախագահ դիմել է ձեր նշած օրենքի հակասահմանադրականության հարցով, նա հայտարարել է, որ կդիմի այդ հարցով։ Մեկ, երկրորդ, ստեղծված վեճը չի լուծում այդ օրենքի հարցով սահմանադրական դատարան դիմելը, քանի որ տվյալ դեպքում օրենսդրությունը նախատեսում է վարչապետի առաջարկությունը ներկայացնել սահմանադրական դատարան և վիճարկել։ Եթե այս օրենքը պարզվի հակասահմանադրական է, ավտոմատ այդ հրամանագիրը չի դառնում հակասահմանադրական։ Տեսեք, իրավական առումով, եթե հիմա նախագահ այդ օրենքի սահմանադրականության հարցով դիմեց սահմանադրական դատարան, ստացվում է, որ նա այս խնդրով, այսինքն Օնիկ Գասպարյանին ազատելու մասին հրամանագրի մասով չդիմելով սահմանադրական դատարան, ուղիղ իրավական ուժի մեջ է թողնում այդ հրամանագիրը։ Այդ պահից սկսած Օնիկ Գասպարյանը կստացվի, որ ըստ նախագահի հրամանագրի ազատվում է զինված ուժերի շտաբի պետի պաշտոնից։ Հիմա դրանից հետո սահմանադրական դատարանն օրենքի վերաբերյալ 6 ամիս կամ 1 տարի հետո ինչ որոշում կկայացնի, բոլոր դեպքերում դա այս խնդիրը չի լուծի։ Առավել ևս, որ նախագահ ուղիղ պարտականություն ունի տվյալ դեպքում որևէ կեցվածք դրսևորի։ Մենք տեսանք, որ հանրապետության նախագահ ի սկզբանե ասեց, որ այդ հրամանագիրը հակասում է սահմանադրությանը, և ես ուզում եմ նաև ցիտել հենց նախագահի առարկությունների այդ տեքստից, ասում է, ուրեմն նախագահան, այսպես է նշել, գլխավոր շտաբի պետի ազատումը կարող է հանգեցնել զինվորական այդ խիստ պատասխանատու կառույցի բնականոն գործնեության էական խաթարմանը դրանից բխող սահմանադրական կարգին սպառնացող վտանգներով։ Հիմա, եթե նախագահ արձանագրել է այս երևույթը, այսինքն այս զարգացման հնարավոր երևույթը, և նաև ֆիքսել է, որ սահմանադրության հակասում է հրամանագիրը, ապա ինչու չի շարունակում իր կեցվածքի տրամաբանական հաջորդ քայլը, այսինքն դիմի սահմանադրական դատարան, որովհետև նախագահ իրավունք չունի անգործություն դրսևորելու։ Դա նախագահ իրավունքը չի։ Այ եթե նախագահան այսօր, մարտի 9-ը, եթե այսօր չի դիմում սահմանադրական դատարանին, և վարչապետն էլ կամ վարչապետն էլ չի հրաժարվում իր առաջարկությունից, ապա կստացվի, որ ամսի 10-ից արդեն այդ հրամանագիրը համարվում է ուժի մեջ։ Հասկանալի է, բայց եթե այն ժամանակ դուք ասում եք անգործություն է դրսևորում, նախագահ այն ժամանակ չի դիմել սահմանադրական դատարան, թեկուզ և նշել է այդ մասին, հիմա ինչն է փոխվել, ինչու պետք է Արմեն Սարգսյանը մտա փոխվի և դիմի սահմանադրական դատարան բուն հրամանագրի սահմանադրականությունը պարզելու համար, ինչպես պետք է դուք նրան համոզեք, որն է ձեր հիմնավորումը։ Տեսեք, նախ և առաջ ընթացակարգը այսպես էր. Վարչապետը ներկայացնում է իր առաջարկությունը, կցելով հրամանագրի նախագիծը, եթե նախագահը չի համաձայնվում վարչապետի առաջարկության հետ, ապա նա այդ պահին չի դիմում սահմանադրական դատարան, նա առարկություններով վերադարձնում է։ Այսինքն նախագահն իր կեցվածքը հենց այդ պահին դրսևորեց, որ ինքը գտնում է, որ դա հակասում է սահմանադրությանը։ Հաջորդ քայլը արդեն, եթե վարչապետը պնդում է, այսինքն իր առաջարկությունը չի ընդունում նախագահի առարկությունները, հանրապետության նախագահան կարող է երկու
գործողություն կատարել։ Մեկը ստորագրել իր հրամանագիրը, երկրորդ դիմել սահմանադրական դատարան։ Նա չարեց, երկրորդ անգամ դա չարեց։ Հիմա դուք ասում եք ժամանակ ունի, կարող է դիմել։ Ինչն է փոխվել, այսինքն ինչու պետք է նախագահը գնա այդ քայլին։ Ինչու մենք հիմա արդեն չհամակերպենք այն մտքի հետ, որ նախագահը ունի հստակ դիրքորոշում եւ չի պատրաստվում այդ հրամանագրի վերաբերյալ դիմել։ Հարցը կանում է նրանում, որ եթե նախագահը իր կեցվածքը փոխում է առանց դրա հետ կապված լուրջ ինչ-որ հիմնավոր իրադարձությունների, դա նշանակում է, եւ միակ իրադարձությունը ես կարծում եմ դա նա էր, որ նախագահ հանդիպել էր վարչապետի հետ։ Նաեւ Օնիկ Գասպարյանի հետ։ Այո, եւ նաեւ նախագահի առարկությունները ծնվել էին Օնիկ Գասպարյանի եւ գեներալների հետ հանդիպումից հետո։ Դրանից հետո փաստորեն իր դիրքորոշումը ծնվել է, նա նման առարկություն է ներկայացրել, որից հետո նա հանդիպել է Նիկոլ Փաշնյանին եւ իր կեցվածքը կարծես թե փոխվել է։ Ինչի արդյունքում։ Ինչը կարող էր հանդիսանալ պատճառ։ Մենք այստեղ կարող ենք որպես քաղաքացիներ հետեւություններ անել, օրինակ միգուցե նախագահի նկատմամբ որոշակի ճնշումներ է գործադրվում, պատահական չէ, որ այսօր երբ մեր պահանջը գրավոր ներկայացրեցինք մի քանի գործընկերներով, մենք նշեցինք, որ եթե նախագահն ունի վախեր, մենք վաղվանից բացատրելու ենք այդ վախերը։ Դուք ունեք ընդհանրություն, ինչ վախեր կարող է ունենալ Արմեն Սարգսյանը։ Օրինակ, մեկը իր երկխաղաղակցության հետ կապված հարցներ։ Այդ հարցը չի պարզաբանվել։ Ոչ, ինձ համար չի պարզաբանվել, ինձ թվում է նաև ձեզ համար չի պարզաբանվել, որովհետև ի վերջո այդ փաստաթուղթը միայն նա Նիկոլ Փաշնյանն է ցույց տվել, հանրությանը ի լուրջ չի հրապարակվել եւ միգուցե այս մասով է իր նկատմամբ ճնշում գործադրվում։ Եվ եթե նախագահը կարող է այդպիսի փոքրիկ շանտաժից ճնշման ենթարկվել, մենք պատրաստ ենք հենց վաղվանից բացահայտել այդ ուղղությամբ որոշակի ճակերտներով հետաքննություն իրականացնել եւ հրապարակել արդյունքները։ Ու դա անելու ենք, եթե նախագահ այդ իր կեցվածքը չհիմնավորես, չբացատրես։ Եթե դուք դա բացահայտեք եւ ձեր ենթադրությունները պարզվի, որ իսկապես այդպես է, ինչ է լինելու, նախագահը պետք է պաշտոնանք լինի։ Նախ եւ առաջ ես կարծում եմ, որ եթե նախագահ այսօր որևէ գործողություն չկատարեց, ապա կստացվի, որ նախագահ դրսեւորել է անգործություն, ինչով կարձանագրի, որ նա խախտել է սահմանադրության համապատասխան նորմա, ընդ որում կոպիտ կերպով։ Պատկերացրեք, երկու սահմանադրական մարմին բախման մեջ են մտել, վիճում են միմյանց հետ, մեկը վարչապետի ինստիտուտը, մյուսը զինված ուժերի շտաբը, ընդ որում լուրջ ինստիտուտներ։ Եվ նախագահը փոխանակ հնարավորություն ունենալով այս երկուսի բախման վեճը տեղափոխել դատական հարթակ, այսինքն քաղաքակիրթ լուծման եղանակով, որպեսզի այդ վեճը լուծվի, նա ասում է, ես որևէ բան չեմ անում, գնացեք ձեր վեճը լուծեք։ Իր որևէ բան չանելու դեպքում պատկերացրեք, վաղվանից օրինակ զինված ուժերի շտաբը գտնի, որ կա սահմանադրության հակասության խնդիր, եւ ինքը չի ընդունելու նախագահի այս եղանակով ուժի մեջ մտած հրամանագիրը։ Պատկերացնում եք, եւ շարունակի պաշտոնավարել։ Հիմա ես առանձին անպայման գլխավոր շտաբի գործողություններին կանադառնանք, պարոն Զորաբյան, ես ուզում եմ հասկանալ, եթե նախագահը ենթադրենք հակասահմանադրական գործելավոճ է ընտրում, ի՞նչ է հաջորդելու, կա ինչ-որ մեխանիզմ դրա վրա ազդելու, այսինքն նախագահին անվստահություն հայտնել, ի՞նչ է լինում այդ պարագայում։ Դա նախագահի պաշտոնանկության ուղիղ հիմք է, որովհետեւ այդ հիմքերի մեջ թվարկված է նաեւ սահմանադրության կոպիտ խախտումը։ Իհարկե, այստեղ այդ հիմքի իրագործումը բնականաբար կրկին կախված է իշխող ուժից, որովհետև դրա համար պետք է ազգային ժողովի պատգամավորների ընդհանուր մեծամասնություն, որպեսզի դիմեն սահմանադրական դատարան եզրակացության համար, որից հետո արդեն ազգային ժողովի պատգամավորները 2/3 կարող են պաշտոնանք անել։ Իդեպ նախագահի վախերի մեջ կարելի է նաև ենթադրել, որ դա է մտնում, որովհետև իշխանական պատգամավորները հրապարակային նշել են, որ եթե նախագահը իրենց քաղաքական կամքի ռեալիզացմանը վնասեն, ապա իրենք անվստահություն կհայտնեն։ Դա հրապարակային հնչել է։ Մենք նախագահի փափուկ կեցվածքը տեսել ենք նաև այն ժամանակ, երբ սահմանադրությունը կրկին ոտնահարվեց, եթե հիշում եք, ազգային ժողովը ինքը փոփոխեց սահմանադրության հոդվածներ եւ դրա արդյունքում սահմանադրական դատանի դատավորներին վաղաժամկետ տուն ուղարկեց։ Մինչդեռ սահմանադրությունը դատական իշխանությանը վերաբերող հոդվածներին չի թույլատրում ազգային ժողովով փոխել, այլ միայն հանրաքվեով։ Այ նախագան, որը կոչված է սահմանադրությանը հետևելու, լրիվ անգործություն դրսևորել։ Այսինքն շատ են խոցելի տեղերը նախագահի գործունեության մեջ։ Պարոն Զորաբյան, առադառնանք գլխավոր շտաբին։ Եթե այսօր չի դիմում նախագահ Արմեն Սարգսյանը սահմանադրական դատարան, եւ ինչ է ստացվում, Օնիկ Գասպարյանը արդեն պետք է ստիպած լինի վաղը ազատել գլխավոր շտաբի պետի աշխատասենյակը։ Մենք ունենում ենք վաղը հետեւյալ իրավիճակը։ Ունենում ենք նախագահի ուժի մեջ մտած հրամանագիր,
որի համաձայն Օնիկ Գասպարյանը համարվում է ազատված զինված ուժերի շտաբի պետի պաշտոնից։ Իհարկե, մեկ այլ օրենքով միայն այդ հրամանագիրը բավարար չէ, որովհետև պետք է նաև զինվորական այդ ցուցակից դուրս հանելու համար համապատասխան իրավական ակտ ընդունվի, եւ դա որոշակի օրերի որոշակի գործընթաց է ենթադրում։ Այսինքն զինվորականին միանգամից մեկ ակտով չես կարողանում տուն ուղարկել, որտեղ նա պետք է հանձնման աշխատանքներ կատարվի, իր իրավասությունները այդ ընթացքում նպաստորեն շարունակում է։ Բայց Օնիկ Գասպարյանը կարող է օրինակ նույն նախագահի այս առարկություններում նշված սահմանադրության 155-րդ հոդվածի 3-րդ մասին հղում անելով ասել, որ առոչին չեմ համարում նախագահի հրամանագիրը, որովհետև նախագահն իրանք չունի վաղաժամկետ դադարեցնել իմ լիազորությունները, որովհետև ըստ էության սահմանադրությունը այդ երաշխավորում է, որպեսզի քաղաքական ուժի ԿՄ հաճույքով գլխավոր շտաբի պետ չփոխվի։ Եվ այդ պայմաններում ասի ես հիմք չեմ ընդունում։ Մենք գայթնվենք քաոսային իրավիճակում։ Դա չի լինի հակասահմանադրական։ Այդ տեսեք, այդ վեճը ով է լուծելու, զինված ուժերի շտաբը, որը տիրապետում է զենքին եւ ասում է, որ ես դա առոչինչ եմ համարում։ Դա չի լինի հակասահմանադրական։ Տեսեք, եթե կա վեճ, այդ վեճը ով պետք է լուծել։ Ես հենց դրան եմ ուզում տանել, որ նախագահը այս դեպքում գոնե պետք է այս վեճը տեղափոխեր սահմանադրական դատարան, որպեսզի սահմանադրական դատարան, օրինակ, եթե սահմանադրական դատարան ասեր, որ չէ, կարող եք վաղաժամկետ ազատել զինված ուժերի շտաբի պետին, այ դրանից հետո էլ զինված ուժերի շտաբը չհամաձայնվեր սահմանադրական դատարանի հետ, դա լրիվ այլ իրավիճակ կլիներ։ Բայց այս իրավիճակում զինված ուժերի շտաբի պետը կարող է ասել, որ ես հիմք եմ ընդունում նախագահի այս դիրքորոշումը եւ առոչինչ չեմ համարում, իրավունք չունեն ինձ ազատել աշխատանքից։ Բանզորական, այստեղ մենք գալիս ենք այն դիսկուրսին, տեսեք, հնարավոր էր անգամ սահմանադրական դատարանը որոշում կայացնել, որով Օնիկ Գասպարյանը ազատվում էր պաշտոնից, եւ ըստ էության նույն տրամաբանությամբ Օնիկ Գասպարյանը ասել, չէ, ես չեմ հեռանում, ես տեսնում եմ սպառնալիք անվտանգությանը եւ ես չեմ հեռանում, ինչն էլ որ ընդդիմությունը պահանջում է Օնիկ Գասպարյանին, եւ այստեղ այս դիսկուրսը պետք է ի վերջո պատասխան տրվի գլխավոր շտաբը ենթարկվում է քաղաքական իշխանությանը, թե ոչ։ Սահմանադրությունն ասում է, այո, ցանկացած պարագայում գլխավոր շտաբը ենթարկվում է քաղաքական իշխանությանը, պաշտպանության նախարարին, պաշտպանության նախարարն էլ վարչապետին։ Ի վերջո ի՞նչ է ստացվելու, նոր իշխանություն գա էլի Օնիկ Գասպարյանը, կա երաշխի գործի ասի, ես այս իշխանությանն էլ չեմ ենթարկվում։ Որն է զսպող մեխանիզմը գլխավոր շտաբին։ Տեսեք, հենց միայն այն, որ այսօր մենք ունենք հնարավորություն վեճը քաղաքակիրթ հարթակում լուծելու, պետք է դրանից օգտվել։ Երբ որ կա մեկ հնարավորություն այդ հարցը լուծելու, հիմա մենք այդ դուռը փակում ենք, ասում ենք, չէ, եկեք լուծենք հասկացողություններով։ Զինված ուժերի շտաբն էլ զինված է եւ կարող է իր կամքը թելադրել նաեւ, այսպես ասեմ, ճակերտներով բռնի ուժով։ Այսինքն իմ ասած սցենարը այս պարագայում ավելի իրատեսական է։ Ավելի իրատեսական է եւ ավելին համոզմունքների մեջ այսօր զինված ուժերի շտաբը եւ գեներալները իրենք կարող են ուղիղ ասել, որ սահմանադրության այդ նորմը մեկնաբանվում է իրենց օգտին։ Դրա համար թողնել էս կարևորագույն քաղաքակիրթ հարթակը ու մարդկանց ուղարկել բախտի քմաճույքին, ես կարծում եմ, սա նախագահի կոպիտ անգործությունը կլինի։ Դուք ասում եք, որ պետք է դիմի սահմանադրական դատարան։ Արդյոք կա այն վստահությունը սահմանադրական դատարանի վերաբերյալ, որը որ ստեղծվել է Նիկոլ Փաշինյանի ջանքերով, կազմ է փոխվել, դուք գիտեք, եւ շատերը պնդում են, որ այնտեղ Նիկոլ Փաշինյանի յուրայիններն են։ Այստեղ նույնպես խնդիր կա, եթե դուք դիմում եք սահմանադրական դատարան, այսինքն պայքարում եք, որպեսզի նախագահ դիմի սահմանադրական դատարան, արդյոք սահմանադրական դատարանը չի գործի իշխանահաճոյք։ Անկեղծ պետք է ասեմ, չունեմ այդ վստահությունը, կախված վերջին քաղաքական այդ զարգացումների հետ, բայց բոլոր դեպքերում այդ հարթակը կա, եւ այդ հարթակ տեղափոխվելու վեճը մենք կունենանք քաղաքակիրթ լուծման հնարավորություն, եւ սահմանադրական դատանի դատավորներն էլ, քանի որ իրենք կոլեգիալ մարմնի անդամներ են, այստեղ յուրաքանչյուր իր պատասխանատվությամբ, իր գիտակցությամբ թող ինքը որոշի, ինքը մաս է կազմել ինչ-որ քաղաքական ճաշակի, թե իրոք սահմանադրականության պահպանման։ Եվ բնականաբար հույսը նաև կա, որ սահմանադրական դատանը կարող է օբյեկտիվ քննություն իրականացնել։ Ի վերջո ակտ է ծնվելու այս վեճի լուծումից, եւ մենք այդ ակտը կարդալով իրավաբաններս հնարավորություն կունենանք տեսնել, դա պատճառաբանված է թե ոչ։ Այսինքն սահմանադրական դատանը պետք է նաև մեզ համոզի, չեզոք դիտորդին համոզի, որ օրինակ այդ նորմը հակասում կամ չի հակասում սահմանադրությանը։ Ռազմական հեղաշրջման վտանգ կա։ Գլխավոր շտաբի պետի եւ պետին միացած
սպարցաչն սպաների գործողություններից այդ վտանգը չի երևում, որովհետև ի վերջո հայտարարությունով սահմանափակվեցին։ Բայց այն, որ հիմա մենք ճգնաժամային վիճակում ենք, և այն, որ վարչապետ Նիկոլ Փաշինյանի հրաժարական արդեն զինված ուժերն են պահանջում, սա խոսում է այն մասին, որ այս օպերատորը պետք է փոխվի, որովհետև պատկերացնենք, բոլոր կարևոր ինստիտուտները իր հրաժարականը պահանջեցին, հանրապետության նախագահն էլ է պահանջել վարչապետի հրաժարականը, բայց հիմա հակառակ գործելա ոչ ենք տեսնում։ Այո, դե տեսեք, մենք ուզում ենք, որ հանրապետության նախագահը ընդհանրապես բարձրաստիճան պաշտոնատար անձը լինի, որոշակյության սկզբունքը պահպանող, այսինքն ոչ թե տեսնի, որ կշերքի որ նժարը ծանր է, գնա այդ նժարի կողմը, մենք այդպես երկիրը չենք կարողանա պահպանել, այսինքն վաղը պատկերացնում եք, եթե նույն նախագահ Արմեն Սարգսի նկատմամբ դրսից ճնշումներ գործադրվեն, նա Հայաստանի շահով է ղեկավարվելու, թե ոչ, ինձ ես խիստ կասկածում եմ, եւ այսօր էլ սա կոնկրետ Արմեն Սարգսյանի համար հերթական փորձակարն է, ինչ է անելու նա, եւ իր գործողությունից է կախված իր նկատմամբ ինչ վերաբերմունք կձևավորվի։ Ուժերի դասավորությունը կարող է փոխվել Նիկոլ Փաշինյանի հրաժարականի դեպքում։ Ես քաղաքական գործիչ չեմ, միգուցե չկարողանամ ձեր հարցին պատասխանել, բայց մի բան տրամաբանորեն կփորձեմ պատասխանել։ Տեսեք, երբ որ Նիկոլ Փաշինյանի հրաժարականը պահանջում են հերթով, տարբեր ինստիտուտներ միացան, նաև 700-ից ավել փաստաբան միացավ, Նիկոլ Փաշինյանը մի պա որոշեց, որ պետք է հրաժարական տա։ Հետո որոշեց, որ չէ, կարող է իրավիճակը պահպանել, բայց ցանկացած, երբ որ կա բացական էներգիա, դա կուտակվում է, դու փակում ես կափարիչը եւ չես թողում դա դուրս գա, դա մի տեղից պորտկալով դուրս է գալիս եւ դա դուրս եկավ զինված ուժերից։ Եթե հիմա սա էլ հաղթահարես Նիկոլ Փաշինյանը, կարող է դուրս գալ ազգային անվտանգության ծառայության։ Սա, այո, սա Նիկոլ Փաշինյանը չի կարող սա վերահսկել, որովհետեւ մի բան բոլորս էլ հասկանում ենք, մենք պարտվել ենք երկու պատճառ կա պարտության, մեկը դա Նիկոլ Փաշինյանի այսպես ասեմ, ոչ պրոֆեսիոնալիզմի վիճակներ, երկրորդը դավաճանության, երկու տարբերակ կա, երկուսն էլ հետևանքի իմաստով որևէ բան չեն փոխում, ինչպես աստվածաշնչում առակացում ասում է, իր գործում թույլ լինողը փչացնողի եղբայրն է, այսինքն այս դեպքում հետևանքի առումով միևնույն է, այն անձը, այն օպերատորը, որը փաստորեն ձախողել է այս պայքարը, նա պետք է հեռանա, եւ այս պրիմիտիվ քայլը չկատարելով Նիկոլ Փաշինյանը ինչքան էլ երկարաձգում է, ատելության միջավայրը, ատելության մթնոլորտը ավելի է շիկանում, եւ ուզի չուզի սրա հետևանքները միտեղից դուրս են գալիս։ Այդուհանդերձ դրա հետևանքները համապատասխան իրավական գործընթացները դուք արդեն սկսել եք գործող իշխանության օրոք, եւ մենք գիտենք, որ դատական հայց եք ներկայացրել ընդդեմ դատախազության եւ ատուկ քնչական ծառայության, ես ուզում եմ իմանալ այդ գործընթացը որ փուլում է հիմա գտնվում։ Դատարանը մեղադրում եք իր նրանց անգործություն ցուցաբերելու մեջ։ Դատարանը փաստորեն հաստատեց, որ մեր փաստարկները ճիշտ էին, հատուկ քնչական ծառայությունը պարտավոր էր որոշում կայացնել մեր հաղորդման վերաբերյալ, եւ հենց խնդիրը կանում է նրանում, որ մեզ մոտ անհանգստացնում է հենց հատուկ քնչական ծառայության համառությունը քրեական գործ չարուցելու առումով, եթե Նիկոլ Փաշինյանը դավաճանության հետ կապ չունի, ապա դա հանգիստ քրեական գործով կարող է հաստատվել, եւ ես կարծում եմ հակառակը, Նիկոլ Փաշինյանը պետք է շահագրգռված լինի այս քրեական գործի գոյության եւ օբյեկտիվ քննության հարցում։ Դուք հասակ նրան կամ մոտ եք նրան հասնելու, որ առանձին քրեական գործ հարուցվի, թե դեռևս ձեր ներկայացված փաստարկները կծված են Մովսես Հակոբյանի հայտարարությանը։ Այս պահին դատարանը պարտավորեցրել է վարույթն իրականացնող մարմնի մեր իրավունքների խախտումը վերացնել, դատանի որոշումը դեռ չենք ստացել, այսինքն այդ որոշումը ստանալուց հետո վարույթն իրականացնող մարմինը պետք է գործողություններ կատարի, այսինքն քրեական գործ հարուցի Նիկոլ Փաշինյանի դեմ, կամ քրեական գործ հարուցի, կամ քրեական գործի հարուցումը մերժի, կարող է նաև մերժելու որոշում կայացնել, պետք է նախապատրաստական գործողություններ կատարի, որը չէր կատարել, մեր հաղորդման ուղղակի վերցել, ֆիզիկապես կցել էր մեկ այլ գործին, բայց դատարանը նշել էր ըստ էության, բավարարելով մեր բողոք ամբողջությամբ, որ պետք էր այս հաղորդման առանձնատուկ վերաբերմունք ունենալ։ Շնորհակալ եմ հետաքրքիր զրույցի համար։ Այսօրվա համար այսքանը, հարգելի հեռուստադիտողներ, շարունակեք հետևել մեր հաղորդած իմպուլսներին, նաև վաղը առողջ եղեք եւ անվտանգ, հաջողություն։